Jean-Claude Van Damme 50 միլիոն և 3 Nissan Kicks ավտոմեքենա Vivaro Բարև ձեզ, այսօր մենք որոշել ենք վերջապես խոսել համաշխարհային այն իրադրության մասին, որի հետևանքով մարդկությունը քիչ-քիչ գնում է դեհումանիզացիայի։ Այո, մարդ լինելու եւ մարդ ճանաչվելու, մարդ ինքնագիտակցվելու ողջ մարդկային կապիտալը ցավոք եւ այս համաճարակի պայմաններում Եվ մնացած բոլոր տեխնոլոգիաների զարգացման հետ մեկտեղ ապրում է այն, ինչ որ անվանում են global decline, այսինքն գահավիժում է, որովհետև մարդկային բոլոր այն հումանիստական արժեքները, որոնք հաստատում էին մարդու գերակայությունը իբրև հումանիզմի կրող, իբրև քննադատական մտածողության կրող, իբրև կարևորը, ամենակարևորը ազատ կամքի կրող այդ բոլոր արժեքները, որոնք պահում էին մարդու ողնաշարը եւ այն բոլոր արժեքները, որոնք պահում էին մարդու ռացիոնալ մտածողությունը, այսինքն պսակում էին մարդու, այսպես ասած, իրականությունը ընկալելու, ըմբոշխնելու եւ վերլուծելու կարողությունը կամած իջիկ են դառնում եւ գնում են արդեն հնչում են այսպես պոստմոդեռնի այն պոստուլատները, որ ամեն ինչ հարաբերական է, ճշմարտությունը հարաբերական է, գոյությունը հարաբերական է, բարոյականությունը հարաբերական է, չգիտես ինչի, պոստմոդեռնի մեջ մի բան կա, որ հարաբերական չի, դա շատ վառ արտահայտված լոզունգային քաղաքականությունն է, որտեղ ամեն ինչը շատ հստակ ուրվագծված է։ Իսկ ես ուզում եմ այսօր խոսել այն մասին, թե ինչպես են կայանում այդ արժեքները եւ ինչպիսի երկար ճանապարհորդություն է անցել մարդը սեփական ինքնագիտակցման ճանապարհին եւ այսօր ես դրա համար որոշել եմ անդրադառնալ հումանիզմի եւ վերածննդի լավագույն ստեղծագործություններից մեկին, այն է Gargantua եւ Pantagruel վեպը, եւ ճանապարհորդությունը հենց Pantagruel-ի այն գետով, որը հենց կոչվում է մարդկության զարգացման գետ։ Մենք մեր նախորդ հաղորդման մեջ էլի խոսում ենք այն մասին, որ գետով է Ամերիկան գնում դեպի զարգացում, հոսում դեպի զարգացում, ռաբլեական գետը դա ավելի լայն գետ է, դա ոչ թե կոնկրետ Ֆրանսիայի գետն է, դա ողջ Եվրոպայի գետն է, որը տանում է մարդկությունը դեպի զարգացում։ Նախ եւ առաջ սկսենք նրանից, որ Ռաբլեի եւ Gargantuan եւ Pantagruel-ը եւ Grangousian բոլորը հսկաներ են։ Եվ դա հետաքրքիր ալեգորիա է, որովհետեւ դա համընկնում է ժամանակի պատկերացմանը մարդու էությանը, մարդու դերին եւ նշանակությանը համաշխարհային եւ տիեզերական գործունեության մեջ։ Համաձայն դրա իրական մարդը, իրական human being այն ինչ որ կոչվում է մարդ, հա, դա հսկայական մի կերպար է եւ այդ կերպարը իզորու է անել ամեն ինչ։ Նա բարձր է ամեն ինչից, նա բարձր է կրոնից, նա բարձր է պատերազմից, նա բարձր է տարբեր տիպի խժդրություններից եւ բանսարկություններից, նա մարդ է եւ որպես մարդ նա պետք է անցնի կյանքի բոլոր փորձությունների եւ բոլոր պատկերացումների միջով, որ հասկանա իր մարդ լինելու արժեքը եւ իր մարդ լինելու ճանապարհը։ Ու այստեղ մենք կանգնում ենք եւ բախվում ենք մի դիլեմայի, որովհետեւ այդ հսկաները պահում են իրենց հսկաների նման, այսինքն մենք հասկանում ենք, որ Ռաբլեն դրանով տալիս է մարդու կատարելատիպը, բայց չի կարողանում ամբողջացնել այն հոգևոր առումով դրա համար, ինչպես ասում է, զարկը տալիս է ֆիզիկականին։
բայց եւ այդտեղ շատ լավ գործում են փոխաբերություններ, օրինակ կարելի է 1000 անգամ եկեղեցիներ փլել, ինչպես անում էին ժամանակին Լենինյան, Բաշի բոզուկները, հա, Ստալինյան կարելի է եկեղեցին մերժել, ինչպես հիմա շատ հաճախ պոպուլյար է եւ անում են աթեիստները եւ եկեղեցին քաղաքականացնողները, իսկ կարելի է անել ինչպես Ռաբլեն, որովհետեւ Գարգանտյուան, որին նվիրում են մի հատ շատ լավ ձի, որոշում է, որ անպայման պետք է իր ձիու համար վզին բոժոժիկներ կախի եւ դրա համար, քանի որ ձին հսկայական է, ինքն էլ հսկայական է, նայում է կիրառական աչքով, նայում է Փարիզի գլխավոր եկեղեցու զանգերին եւ ասում է, այս ինչ հարմար զանգեր են, ինչ հարմար բոժոժիկներ են իմ մեծ ձիու համար եւ վերում է եւ այդ բոժոժիկները կախում է իր ձիու վզից, իհարկե հետո զանգերը հետ են տալիս, պատվիրակություն է գալիս եւ Գարգանտյուան այդ պատվիրակությանը անսալով, ցույց տալով, որ իրական հսկան, իրապես ուժեղ մարդը նաեւ հանդուրժող է եւ հանգիստ ենթարկվում է բանակցային գործընթացին, իհարկե հետո Գարգանտյուան զանգերը հետ է տալիս, ցույց տալով երկու բան, որ մարդու դիմաց կրոնը անզոր է, հա, արժեքը, մարդու արժեքը գերագույն է եւ երկրորդ, որ նույնիսկ այդ պարագայում պետք չէ գորգորալ եւ պետք չէ ինչ որ մի բան փշրել, որտեւ եթե դու հսկա ես, դու նաեւ բարի ես եւ դու կարողանում ես հանդուրժելու պրակտիկան ունենալ։ Պանտագրուելը իր Գարգանտյուայի որդին, իր ծառա, իր սպասյակ Պանուրգի հետ միասին իրականացնում է այն ինչ որ վերածննդի մեջ կոչվում է կերպարային դուալիզմ, նայեք, դա շատ հետաքրքիր բան է, որովհետև որպես կանոն մարդը ունի իր մեջ, հա, եւ հսկա, եւ նսեմ, եւ ազնիվ, եւ խորամանկ, հա, եւ բարի եւ չար հատկանիշներ, բայց վերածնունդը դեռևս չէր ստեղծել այդպիսի համատեղ կերպար ամբողջացնելու կարողություն եւ դրա համար նրանք կերպարը բաժանում են երկու մասի եւ դրանք երկու իրար հատ անբաժան տեսքով բոլորովին չհարմարվող ոնց որ երկու էություններ էին, որոնք տրված էին մեզ, որպեսզի մենք կարողանանք դա միացնել մարդկության ամբողջական կերպարի մեջ։ Եվ այդպիսին են Պանուրգը եւ Պանտագրուելը, Պանուրգը, որը եկել էր Ռաբլեի պիկարոյական վեպերից, այսպես ավանտյուրային վեպերից, եւ մենք տեսնում ենք, թե ինչպես Պանուրգի խորամանկության կողքը ընդգծվում Պանտագրուելի ազնվությունը եւ վեհությունը, թե ինչպես Պանուրգի ինչ ասեմ, աճպարությունների մոտ ինչ ուղիղ եւ շիտակ է Պանտագրուելը, ինչպես է նա կարողանում լուծում տալ բոլոր խնդիրներին, եւ ահա այդ երկուսը անպայման պետք է իրականացնեն ճանապարհորդություն, որտեղ պետք է պարզեն, կարող է ամուսնանալ Պանուրգը, թե ոչ, ճիշտ կլինի նրա համար ամուսնանալ, թե ոչ, եւ այդ ամուսնության համար ձեռնարկվում է ճանապարհորդություն, որով մենք անցնում ենք մարդկության զարգացման ներքին եւ արտաքին կղզիներով։ Ինչ ասել է ներքին եւ արտաքին կղզիներ։ Կա process-ներ, որ տեղի են ունենում մեր ներսում եւ կան խնդիրներ, որոնք արտապատկերվում են մեր դրսում, այսինքն մեր սոցիալական գործունեության մեջ, մեր կյանքի ոլորտներում եւ ահա Ռաբլեն շատ հմուտ կարողանում է այդ հումանիստական գետը ուղղորդելով տանել այդ կղզիներով եւ մենք տեսնում ենք, թե ինչպես մեր հերոսները անցնում են, ասենք, մռան կատուների կղզով, որոնք ցույց են տալիս դատական իշխանությունը այն ժամանակվա եւ դատական իշխանության մեջ այդ մռան կատուները նկարագրված են, իդեպ ասեմ ձեզ, շատ ազդեցիկ փոխաբերությամբ, շատ ազդեցիկ մետաֆոր է դա, ասում են, նրանց բուրդը աճում էր ներս, այդ բուրդը ներս էր աճում։ Դուք հասկանում եք, թե ինչ ասել է այն մարդը, որի հոգին բրդոտ է, այդ կոռուպցիայի ռաբլեական պատկերը ավելի համոզիչ եւ ավելի վստահելի պատկեր ես տեսած չկա։ Եվ ահա այդ բուրդը, որը աճում է դեպի ներս, մռան կատուների կղզուց զորով են դուրս պրծնում մեր ճանապարհորդները, որտեղ մենք հասկանում ենք, որ այդ կղզում մարդուն եթե չեն կլպելու հիմնահատակ, կենթանի բաց չեն թողնելու եւ դա հանրային ոլորտ է։ Շատ կղզիներ կան, որոնք ասոցիացվում են կրոնի հետ, որտեղ Ֆրանսիան շատ գեր կրոնական երկիր էր
եւ մասնավորապես սպասարկում էր պապական իշխանությանը եւ մենք տեսնում ենք շատ հետաքրքիր մի երկվություն, որովհետեւ վերածնունդը կրոնի էությունը ամբողջովին ընդունում էր եւ մենք տեսնում ենք թե ինչպես այդ բարեսիրտ հսկաները պարտաճանաչ աղոթում են, գնում են պատարակների, բայց եկեղեցու սոցիալական դոմինանտը բոլորովին չէր ընդունում եւ դրա համար որպես կանոն Ռաբլեի կրոնական ընկալման բոլոր պատկերացումների նկարագրությունները շատ զվարճալի են եւ ես ձեզ ասեմ շատ առումով ավելի աթեիստ, քան ցանկացած աթեիստի ուղակի մերկապարանոց պնդումները, որ ես Աստծուն չեմ հավատում, դե եթե ինչ որ մի բան չկա, ոնց չես հավատում, դա արդեն հետաքրքիր չի։ Օրինակ շատ այսպես նկարագրական է Պանուրգի խոսակցությունը վանականներից մեկի հետ, որին նա հարցեր է տալիս երկար, ասում է այսօր ինչ եք կերել, նա պատասխանում է ճաշ, ինչպիսի ճաշ, սննդարար, բան ինչից են պատրաստում ոսպից։ Մենք տեսնում ենք, որ Պանուրգի երկար հարցերին այդ մարդը պատասխանում է մի բառով եւ Պանուրգը տալիս է այդ մեզ համար տարօրինակ երկխոսության մեկնաբանություն, ասում է տնաշեն այնքան է կերել, այնքան է ձրիակերաբար հաստացել, իսկ ասեմ ձեզ, որ հենց այդպիսին է ընդհանուր վերածննդի պատկերացումը վանականի հանդեպ, հա, շատ ուտող, կոռումպացված, թաքուն սիրային արկածներ ունեցող, մի խոսքով շատ թերի մեկը եւ ասում են այնքան է ճարպակալել, որ այդպես անընդհատ մի բառով խոսելով կարողանում է մի կերպ երկխոսությունը առաջ տանել եւ մենք այստեղից հասկանում ենք, որ կրոնի հանդեպ վերածննդի վերաբերմունքը խիստ քննադատական է եւ դա շատ բնական է, որտեղ եթե մարդուն տրվում է ազատ կամք, նա բնականաբար պետք է վիճարկի իրեն պարտադրվող այն նորմերը, որ ինքը չի վերապրում, ուղղակի ուրիշ խնդիր է, վիճարկի, ոչ թե կործանի, դրանք տարբեր բաներ են, հա, մեկ շատ հաճախ մարդկանց թվում է, որ վիճարկումն ու կործանումը դրա նույն բաներն են, ոչ, մտքով վիճարկածը հետագայում կարող է գնալ անհետանալ, բայց կործանածը կարող է անդադ հետ գալ, դրանք տարբեր խնդիրներ են, տարբեր կատեգորիաներ են։ Եվ ահա այդ ճանապարհին մարդիկ մտնում են Գաստեր կղզին։ Գաստերը դա Ստամոքսն է եւ այստեղից մենք ունենում ենք վերածննդի հումանիստական կոնցեպտներից կարևորներից մեկը այն է, որ մարմինը կարևոր է եւ պատկերացնում եք, որ մարդկության ինովացիաներից, հայտնագործություններից շատերը հենց Ռաբլեն մարդու զարգացման հիմքերից շատերը Ռաբլեն հենց կապում է Ստամոքսի հետ եւ դա ճիշտ է, որովհետեւ Ստամոքս ասում է ստիպեց, որ մենք դաշտերը շատ հերկենք, որ սոված չմնանք, ասում է Գաստերը, դա ընդհանուր հավաքական կերպար է մենք ունենում, մենք Գաստեր, Ստամոքս, իբրև գործող շարժիչ ուժ, որը շարժում է ողջ համակարգը։ Եվ ասում է Գաստերը ինքը սկսեց շարժել այդ ամբողջ համակարգը, նա սկսեց զարգացնել հացագործությունը, հետո ստեղծեց ալրաղացները, հետո ստեղծեց վառարանները, հաց թխեցին, մենք տեսնում ենք, թե ինչպես է պրոգրեսը կապվում մարդու ստամոքսային առաջին պահանջի մեջ, եւ մենք կարող ենք մտածել, որ դա շատ սնանկ մոտեցում է, եթե հաջորդ ճանապարհը մեզ չտաներ մարդու զարգացման, տեսնում եք, անցնում է մարդը ստամոքսից մինչև գլուխ եւ այդ ստամոքսից մինչև գլուխը ամփոփված է լապտերների կղզում, այդ լապտերների կղզում մարդիկ կարողանում են ըմբոշխնել գերագույն ճշմարտությունը եւ այդ գերագույն ճշմարտությունը լուսավորում է նրանց գոյությունը, տարբեր տիպի լապտերներ կան եւ մենք հասկանում ենք, որ լապտերները խորհրդանշում են իմացությունը եւ իզուր չէ, որ լապտերների թագուհին սնվում է ամբրոսիայով, ամբրոսիան դա աստվածային կերակուր է, մենք հասկանում ենք, որ այն նեկտարն ու ամբրոսիան, որը ճաշակում է ինտելեկտի աստվածուհին,
ինտելեկտի լապտերը, մենք հասկանում ենք, որ դա այն հիմնական սնունդն է, որը շարունակելու է սնել մարդկությանը, որ այսքան դար սնել է մարդկությանը եւ որը հիմա ցավոք իսկապես դարձել է քաղաքական լուրջ խնդիր, որովհետեւ մարդու իմացության ծարավը, մարմաճը եւ անհրաժեշտությունը ցավոք հիմա դրած են վիճարկման առաջ, այսինքն մարդիկ վիճարկում են արդյոք պետք է մեզ իմացությունը, մի բան, որ վերածննդի մարդը անվերապահ, թեկուզ նորագույնս հայտնագործելով իր համար, որ դա անհրաժեշտ է, այժմ 21-րդ դարում ցավոք դա վիճարկվում է եւ ասում եմ, եթե խոսքը գնում է նրա մասին, որ մարդկանց պետք է փոխարինեն ռոբոտները կամ որ այս դարաշրջանում մենք չպետք է ունենանք կոնտակտներ ամիջական անհատական, այլ պետք է շփվենք միայն սոցիալապես, այստեղից մենք հասկանում ենք, որ իմացությունը որպես կատեգորիա եւ որպես երևույթ խիստ վտանգված է։ Եվ իհարկե վերջում նրանք գնում են կախարդական շշի պատվիրակի մոտ, որտեղ մի հարց են տալու եւ նրանց ուղեկցում է Փերին, շատ են մեր պատմվածներում Փերիները, իմացեք, այնտեղ որտեղ կա միտք, սեր եւ հոգի, անպայման գալիս է դրա հավաքական էությունը, հա, ինչպես ասում են, բան essence այդ եւ դա ժամանակին դա այդպես էլ անվանում էր Փերի, ուշադիր կլինեք, որ Փերիները որպես կանոն կին էին, դա էլ է կարևոր, իդեպ ասեմ, որ կախարդական շշի падգամախոսը վերծանող նույնպես կին է, դրա համար հիմա երբևէ չփորձեք վերածնունդը մեղադրել, լապտերն էլ է կին, մեղադրել գենդերային, մեկ ասում են, չէ, վերածննդում գենդերային շատ խիստ սահմանափակումներ կային, ոչ, այնտեղ որտեղ իշխում է հումանիզմը, չկա ոչ մի սահմանափակում, կա միայն միտք եւ հոգի, իմացած լինեք։ Եվ ահա այդ երբ որ մենք արդեն գալիս հասնում ենք կախարդական շշի падգամախոսին եւ պանուրգը, որը դե ավարա է, հա, ինքը Պանտագրոյին հասուն չի, ինքը հսկա չի, ինքը դեռևս աճելու ունի դեպի մարդու կատարելատիպը պատկերացրած Ռաբլի, կախարդական շշին, երբ որ հարց են տալիս, նա ճաքոցի նման ձայն է արձակում եւ դրա վրա մի բառ է ստացվում գերմաներեն, հետաքրքիր է, չէ՞, Ֆրանսիայում գերմաներեն հնչեղությամբ եւ հնչում է իբրև trink։ Trink նշանակում է խմիր։ Եվ պանուրգը ասում է, ախր ինձ մի հատ բան չասեց եւ падգամախոսը մեկնաբանում է խմիր, այսինքն նշանակում է իմացիր, ճանաչիր քեզ, ճանաչիր քո էությունը, ճանաչիր քո ազատ կամքը, ճանաչիր շրջապատող աշխարհը եւ ճանաչիր ուրիշին։ Եվ այդ պարագայում, երբ որ դու անցնում ես բոլոր այդ ճանաչումների միջով, երբ որ դու կարողանում ես խմել այդ ճանաչումը, դու չես կարող անել սխալ բան, որովհետեւ դու իրագործում ես մարդու հիմնական կոչումը։ Իսկ մարդու հիմնական կոչումը գիտեք որն է։ Ազատության մեջ չլինել պարզունակ։ Տեսեք, չեմ ասում չլինել հանցագործ, չլինել չարագործ, չլինել չգիտեմ ինչ, ոչ, որովհետև պարզունակությունից են բխում, ինչու ես սկզբում մեջ բերեցի լոզունգները, այո, որովհետև լոզունգները դրանք պարզունակության գերագույն արտացոլումն են, երբ որ դու ինչ-որ մի բան լոզունգով ներկայացրիր, կամ եթե դու հանկարծ ինքդ քեզ կրկնեցիր, վախեցեք մարդկանցից, որոնք իրենց կրկնում են, նրանք չեն կարող լցնել ձեր կյանքը ինչ-որ նոր գույներով, վախեցեք կրկնություններից եւ նաեւ իմացեք, դա եւ անձնական եւ հասարակական կյանքում իդեպ բոլոր տեղերը դա աշխատում է։ Եվ ահա այդ կրկնություններից խուսափող մարդկանց համար, այն մարդկանց համար, որոնք ես վստահ եմ, կազմելու են նոր հումանիզմի հենքը, կախարդական շշի падգամը ակտուալ է ցայսօր։ Trink, իմացիր, ճանաչիր, ընդունիր եւ այդ ժամանակ կորոշես ամուսնանալ, չամուսնանալ, մնալ, գնալ եւ կհասկանաս, թե որն է քո գոյության իմաստը եւ քո գոյության խնդիրը։ Այս բարդ տիեզերքում